Thank you very much. This is Andrea Palashano from Bloomberg News. President von der Leyen and President Costa, a question about trade. How will the EU respond if the US follows through on Trump's threat to impose a 25% tariff on European cars and trucks? Եվրոպական մեքենաների եւ բեռնատարների վրա հաշվառնելով այս սպառնալիք հարցը, Եվրամիությունը պետք է առևտրային գործարքի իրականացումը պայմանավորվի նրանով արդյոք ԱՄՆ-ն համապատասխանում է տրանզիտային տարանցիկ համաձայնագրին։ Վարչապետ Փաշինյանի համար դուք ասացիք, որ պատրաստ եք շարունակել բարեփոխումները, եթե դուք վերընտրվեք, արդյոք պաշտոնապես կդիմեք Եվրամիություն դիմելու եւ դուրս կգաք ԵԱՏՄ-ից։ Շնորհակալություն։ A deal is a deal. Գործարքը գործարք է, իսկ մենք գործարքը արդեն կնքել ենք։ Էությունը այդ գործարքի նրանում է, որ պետք է ապահովի բարեկեցություն, ընդհանուր կանոններ եւ արժանահավատություն։ Մենք այժմ երկուսս էլ կյանքի ենք կոչում այս գործարքը, հարգելով զանազան ժողովրդավարական գործընթացները, որոնք երկու օմանի առկա են։ Եվրոպական միության կողմից մենք վերջին փուլերում ենք գտնվում կյանքի կոչելու մնացած սակագնային պարտավորությունները, միաժամանակ ԱՄՆ-ն պարտավորվածություն ունի օրինակ համապատասխանություն ապահովելու վերին սահմանների հետ, վերին շեմերի հետ, որը դեռ չի իրականացվել սակագնային։ Այս աշխատանքից մենք ուզում ենք փոխադարձ օգուտներ, համագործակցություն եւ վստահելիություն, պատրաստ ենք դրան հանդեպ աշխատելու։ Առևտրաշրջանառության տեսանկյունից հանձնաժողովը լրիվ իրավասու է եւ կարող եմ ավելացնել, որ իմ անունից եւ 27 անդամ երկրների անունից մենք լիաթոք սատարում ենք Եվրոպական հանձնաժողովի աշխատանքը եւ նախագահ von der Leyen-ի աշխատանքը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ամենակարևոր արձանագրումն այն է, որ մենք հիմա Ադրբեջանի հետ ունենք խաղաղություն եւ պիտի արձանագրեմ, որ վերջին 2 տարիները առաջին 2 տարիներն են, այսինքն նախորդող շրջանում մենք այդպիսի 2 տարի եւ նույնիսկ մի օրացուցային տարի չենք ունեցել, երբ որ Ադրբեջանի հետ հրաձգությունների, բախումների արդյունքում չունենանք զոհեր եւ վիրավորներ։ Եվ առաջին անգամ մեր համատեղ պատմության ընթացքում Հայաստանը եւ Ադրբեջանը օգտագործում են կամ նույն կամ շատ նման խոսույթ։ Մասնավորապես ես նկատեցի, որ ես ինքս էլ շատ հաճախ ասում եմ դրա մասին, Ադրբեջանի նախագահը նույնպես ասում է, որ խաղաղությունը նոր հանգամանք է մեր կյանքում եւ մենք սովորում ենք ապրել խաղաղության պայմաններում։ Ավելին ասեմ, մենք դեռ ուզում ենք հասկանալ, թե այդ ինչ է իրենից ներկայացնում խաղաղությունը, ինչ տեսք եւ պատկեր ունի խաղաղությունը։ Եվ նաև ուզում եմ ասել, որ այս ամենով հանդերձ իհարկե մեզ համար շատ կարևոր է խաղաղության ինստիտուցիոնալացման գործընթացը, որ ասելով մենք նկատի ունենք իհարկե խաղաղության համաձայնագրի ստորագրումը եւ վավերացումը։ Բայց ես նաև ուզում եմ ընդգծել, որ սխալ է այն կարծիքը, որ այսօր Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը դե յուրե հիմք չունի պարտադիր իրավական ուժ ունեցող։ Դա ճիշտ տեսակետ չի, որովհետև 2024 թվականին Հայաստանը եւ Ադրբեջանը ստորագրել եւ երկու երկրներում վավերացրել են երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի մասին կանոնակարգը, որը մեր երկրների միջև ստորագրված առաջին միջպետական համաձայնագիրն է, որը ունի իրավական պարտադիր ուժ երկու երկրներում։ Եվ այդ համաձայնագրի համաձայն Ալմա-Աթայի հռչակագիրը ընդունվում է որպես բազային սկզբունք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների սահմանազատման համար։ Բայց նաեւ ինստիտուցիոնալացման արտահայտություն է այն, որ Հայաստան արդեն շուրջ 26000 տոննա բեռ է եկել Ադրբեջանի երկաթուղով եւ նաեւ Հայաստանը սկսել է Ադրբեջանից ներկրել նավթամթերք։ Բայց նաև ես ուզում եմ հետևյալը ասել, որովհետև սա նաև շատ կարևոր նրբություն է։ Ի վերջո 40 տարի Հայաստանը եւ Ադրբեջանը ապրել են թշնամության միջավայրում։
40 տարի ապրել են թշնամության միջավայրում եւ հնարավոր չէ ուղղակի անջատի չանջատել, թշնամանքի անջատի չանջատել եւ խաղաղության կոճակը սխմել եւ թշնամությունը վերջ այլևս գոյություն չունի եւ այլևս միայն խաղաղություն է։ Սա ես ասում եմ նրա համար, որ եւ Հայաստանում եւ Ադրբեջանում դեռևս կարելի է տեսնել խոսույթներ, որոնք բխում են կոնֆլիկտի ժամանակներից, բայց մենք պետք է հասկանանք, որ դա անխուսափելի իներցիոն գործընթաց է, որովհետև ել եմ ասում, այդ գործընթացը հնարավոր չէ, նույնիսկ եթե հիմա խաղաղության համաձայնագիրը ստորագրված եւ վավերացված լինել, որովհետև խաղաղության ամենակարևոր ինստիտուցիոնալացումը այն է, որը տեղի է ունենում մարդկանց մտքերում եւ սոցիալ հոգեբանական մակարդակում։ Եվ թույլ տվեք ասել, որ իրականում այս ոլորտում տեղի ունեցող փոփոխությունները իրանք իհարկե թվերով արտահայտված չեն, բայց թույլ տվեք արտահայտել իմ համոզմունքը, որ այդ ուղղությամբ ինստիտուցիոնալացումը տեղի է ունենում շատ ավելի արագ, քան նույնիսկ կարելի էր սպասել։ Եվ հետևաբար ես վստահ եմ, որ մենք կհասնենք այդ կետին, երբ որ խաղաղության ինստիտուցիոնալացման ճանապարհին մենք խաղաղության համաձայնագիրը կստորագրենք, բայց հետ եմ ուզում ասել, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումը եւ վավերացումը դա չի նշանակում, որ աշխատանքը ավարտվեց։ Ընդհակառակը, հենց խաղաղության համաձայնագրի հրապարակման տեքստից ակնհայտ է դառնում, որ հենց համաձայնագրի ստորագրումից հետո բազմաթիվ ուղղություններով մեզ պետք կլինի ստորագրել, համաձայնեցրել եւ ստորագրել նորանոր համաձայնագրեր, այդ թվում ոլորտային համագործակցության։ Չնայած օրինակ տրանսպորտի ոլորտում մենք այսօր համագործակցում ենք առանց որևէ համաձայնագրի։ Եվ բնականաբար այս առումով չափազանց կարևոր են TRIP նախագիծը եւ չափազանց կարևոր են այն նախագծերը, որը մենք քննարկում ենք Եվրոպական միության հետ։ Հենց աշխարհագրական դիրքի մասին խոսույթը դրա մասին է, որ երբ որ մենք լիարժեք բացենք ճանապարհները միմյանց համար եւ այդ թվում Թուրքիայի հետ սահմանը բացվի, իսկ որ դա տեղի է ունենալու, ես ոչ մի րոպե չեմ կասկածում, դա ինձ համար շատ ակնհայտ է, դա նույնպես խաղաղության ինստիտուցիոնալացման շատ կարևոր քայլ է, ընդ որում մենք մեր ճանապարհները միմյանց տրամադրելու ենք ազատ տեղաշարժի եւ ազատ բեռնափոխադրումների երթևեկության համար, երկկողմ առևտրի իմաստով, Հայաստանից Հայաստան Ադրբեջանի ճանապարհով, Ադրբեջանից Ադրբեջան Հայաստանի ճանապարհներով, ներառյալ Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախճեվան ինքնավար հանրապետության միջև կապը, անխոչնդոտ կապը բոլոր դեպքերում հիմնված երկրների տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության վրա եւ մասնավորապես TRIP-ի դեպքում այդ բանաձևերը արձանագրված են այն TRIP նախագծի իրականացման շրջանակում, որը 2026 թվականի հունվարի 14-ին ընդունվեց Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների կառավարության միջև, բայց ուզում եմ ասել նաեւ շատ չերկարացնելով, որ այս ոլորտում ահռելի պոտենցիալ կա, որը իմ կարծիքով արդեն գտնվում է իրագործման փուլում Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների տեսակետից, եւ ես համոզված եմ, որ այդ ուղղությամբ մենք շատ լուրջ ռազմավարական նշանակության նախագծեր ենք իրականացնելու, այսօր մենք առիթ ունեցել ենք այդ նախագծերի հայեցակարգը քննարկել եւ արձանագրել, որ ունենք ընդհանուր ըմբռնում, որ մեզ պետք է շարժվել հենց այդ ուղղությամբ։ Շնորհակալ եմ։